Բարև ձեզ, եթերում դիտակետ հաղորդաշարն է, այսօրվա իմ հյուրն է Շուշիի առանձին գումարտակի դասակի հրամանատար, ազատամարտիկ, դաշնակցական կամավորական գումարտակի Վաշտի հրամանատար Անդրանիկ Ափոյանը։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շատ հաճելի է ձեզ մեր տաղավարում հյուրընկալել։ Պարոն Ափոյան, նախ կցանկանամ նշեք մի փոքր մեզ հետ կիսվեք, պատմեք, թե ինչպես ստացվեց, որ դուք ընտրեցիք հենց մարտական ուղին, հենց ազատամարտիկ դառնալու, այսպես ասած, բերկրանքը վայելեցիք, մի փոքր ձեր մարտական ուղու մասին զրուցենք։ Նախ շնորհակալ եմ, որ ճիշտ նկատեցիք, բերկրանքը վայելեցինք, բերկրանքը հայրենիքի ազատագրության, բերկրանքը ազգի ազատագրության, ազգահավաք, հողահավաք, գաղափարախոսության ծառայելու բերկրանք եւ հաղթանակների բերկրանք շատ գեղեցիկ բան է եւ երևի թե ես ինչ չներեի, որ չտեսնեի դա երկրորդ կյանքում, եթե գոյություն ունի, երբ ծնվեմ, նորից նույն ձևով կապրեմ, նույն գաղափարներով կառաջնորդվեմ։ Ես բազմիցս նշել եմ եւ իմ կենսագրության մեջ կա կետեր, որը ինձ ուզես թե չուզես ակամայից ստիպում էր, որ ես մտածեի հենց զինյալ պայքարի մասին, զինյալ ուղի, որտեղ իմ պապերը ստիպված թուրքերի ճնշումների տակ գաղթել են Էրզրումից դեպի Ջավախք եւ երկու անգամ գաղթել են, երկու անգամ, երկրորդ գաղթից մի կերպ մազապուրց եղած արդեն իմ սեփական պապերը եւ ես շատ եմ լսել այդ պատմությունները ու դա ինձ ոգեշնչեց իմ պապերի անցած այդ պահանջածը, որտեղ շատ տեսակ կարող մեկի համար պատմություններ, բայց իմ համար ոնց որ վրեժ հնչեր ամեն անգամ պապուս պատմությունը, պապերիս պատմությունը կամ մամերիս, տատերիս պատմությունը ինձ ոնց որ այդ ոչ թե սովորական պատմություն ուներ, այսօր ներքին մի ցանկություն, որ պետքա վրեժ լուծվի եւ փառկացու արդեն ես ինքս եղել եմ թե դպրոցում, թե հասարակական կյանքում, արդեն դպրոցական ժամանակ, դե գիտեք խորհրդային միություններ, շատ ակտիվ եմ եղել եմ ակտիվ կոմերտական, մասնակցել եմ բազմաթիվ խմբակների կոմերտական, կոմերտ միության, չգիտեմ, պիոներ պալատում եւ միշտ, բայց մի քանի ինգերով երազում էինք, դե գաղտնիք չի, որ այն ժամանակ պատրիոտիզմը մեր հայրենիք այդ կռիվքին ուներ, չգիտեմ, սրա մասին, նրա մասին երիտասարդ գվարդիա, մեր ջոկատները դրանց անունով էր, մենք էլ մի քանի ինգերով միշտ երազում էինք, որ հələ ծնված լինենք, դե արդեն գիտենք մի քանի ֆիդայինի մասին, Անդրանիկ, Գևորգ Չավուշ, երգերից ուղղակի, բայց այն ձևով ոչ մի տեղից ինֆորմացիա չկար, 85, 4-5 թվերին կարող է լիներ, բայց դեռ մեր հասու չէր 7-8-րդ դասարանի երեխաներ էինք եւ մենք միշտ երազում ենք, որ կռիվ լինի Գևորգ Չավուշի հետ կամ Անդրանիկի զորքում կլինենք, սկզբից դե պարտիզան էինք խաղում, բայց հետո ոնց որ այնա 87-8 թվերին արդեն մեզ նկատեցին երևի, գաղտնի ամսագրեր էր Հայաստանում շրջում արդեն 87 թվին, 7-8 թվին այդ ազատություն, անկախություն, հայրենիք, sense մի քանի անուններով ամսագրեր կային, որոնք տարածում ենք մենք երեխեքով, բայց կարդում էինք պարտադիր եւ սկսվեց ազգային ազատագրական այդ շարժումը 88 թվականին արդեն ոնց որ սպասված մի իրադարձություն էր, մենք ընկերներով մեր թաղի տղերքով շատ շրջանից լավագույն տղերք միավորվեցինք, ոնց որ երիտասարդական մի գիծ ստեղծվավ եւ մեր նշանաբաններ ազգային բանակ հենց 88 թվականից մենք նստածույց կազմակերպեցինք Հրազդանում նստանք մի քանի ամիս տենց վրաններ էինք խփել եւ ազգային բանակ էինք ուզում հրաժարվում էինք խորհրդային բանակ գնալուց խորհրդային այդ ազնագրեր ով ուներ ով չէ զինգերքույկների փոխարինիչը կոմերտ միության բաները մի օր կազմակերպված ամբողջ Հայաստանում կար նաեւ Հայաստան ուրիշտեղ երիտասարդական կազմակերպություններ որոնց հետ համագործակցում էինք արդեն գիտեինք մեկս մյուսին հավաքեցինք այդ ձև մեծ թաղում արեցինք, վերեցինք, գցեցինք ազգային ժողովի շենքը հետ խորհրդային հրաժարվանք։ Հիշում եմ թերթիկներ էինք լրացել, մինչև հիմա ունեմ էլ, որ ես հրաժարվում եմ խորհրդային միության քաղաքացիությունից բան, ես ինչ ես մոտներս էինք պահում, դա մեր փաստաթուղթը ոնց որ, բայց պարետային ժամ էր ու մենք շատ ակտիվ երիտասարդություն հավաքվեցինք իրար գլխու սաղել, ցանկացած ես մութ ընկնում էր, մենք տարբեր խմբերի բաժանված դե Հրազդանը Սովետական միության ինչ-որ սենց արտադրական կենտրոններից մեկն էր, որ կոնֆորում էր կամ Լենինի նկարներ, Փարք ՍՄԿԿ, չգիտեմ, Փարք սրան, Փարք նրան այդ
տարբեր հանրապետությունների գերբեր դրոշները այտենց լավ լուսավոր սարքած լուսային էֆեկտներով մենք ամեն գիշեր ջարդում էինք սրանք, որ ասում ենք լույսը բացվի, նոր Հայաստան, ոնց որ ազատ անկախ Հայաստան առանց սովետական ինչ-որ մի գերության։ Մենք գիտենք, որ սովետը մեզի արդեն գերեվարել է, զորով մեր կամքին հակառակ անկախության էինք ձգտում, այո, դեռ նոր այդ շարժումը սկսվել է։ Եվ այստեղից արդեն սկսեց ոնց որ մեր ուղին համագործակցում էինք ԱԻՄ-ի հետ, Ազատ ուխտ կար, Հայ ազգային երիտասարդական միություն կազմակերպություն կար, լավ երիտասարդները շատ շնորհալի, մենք նույնիսկ իրար հետ ազատության ավետաբեր, հետո փոթորիկ բաներին, թերթիկներ էինք տպում, թերթեր էինք տպում, այնտեղ կոչ ժողովրդին, մեր սերունդին երիտասարդության տարբեր տեղերից, եւ հենց այդ թերթերի այդ խմբակցություններ կարդալով բանով ծանոթացանք դաշնակցության, դե լսել էինք, բայց չգիտեինք, արդեն դաշնակցական ծրագիր կանոնադրություն ամեն համարի մեջ համարյա ինչ-որ մի կետ նշում էինք, այդտեղից ծանոթացանք մնաց։ Մենք համաբանին անդամակցում էինք Հայոց ազգային բանակին, ՀԱԲ-ին, որտեղ զինյալ պայքարի կոչ էր, ՀԱԲ-ը արդեն այդպես կազմավորված բանակ էր ազգային, բայց արդեն 90 թվականին դարձանք դաշնակցական։ Դա սկիզբը, որ ինչպես եղավ, որ մենք Ես գիտեմ նաև, դե վերջերս ձեր մասին առաջին ալիքը շատ հետաքրքիր ֆիլմ էր նկարահանել, ֆիլմը դիտելուց հետո դե պարզեցինք, որ դուք ունեք բարձր կազմակերպչական ունակություններ եւ հաճախ այդ գործերը ձեզ էին վստահում, բայց մեկ է դուք ցանկանում էիք գնալ պատերազմի դաշտ, հա, պատերազմ վարել, այլ ինչով էր դա պայմանավորված։ Ասեմ, նախ, որ մենք Սովետ միության այդ լուծը թոթափելով, դա մեծ գաղափար էր, մեր հայրենիքը սովետական միությունն էր, էդ էր նշանաբանը, բայց մենք արդեն գիտակցել ենք, որ մեր հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է, մեծ պետություն է պետք, մենք ունենք ծովիսով Հայաստան, հայրենիք, որը մաս բաժանել ենք, թողել ենք սաղ աշխարհով մեկ, իմ այդ կազմակերպական բնույթի, որովհետև ես միշտ գիտակցել եմ եւ հիմա էլ եմ գիտակ։ Անատները ճիշտ է, պատմության շարժիչ ուժն են, բայց անատով մի ծաղկով գարուն կգա, այդ սկզբունքը հա էլի կգա, բայց ազգային ազատագրական պայքարի մեջ, ազգային պետականության վերականգնման, մենք ազգային իղձերի վերականգնման համար հարկավոր էր հող, որտեղ հողը կար, պարարտ հողը կար, ցանկությունը կար, ես հիշում եմ այդ թվերին նույնիսկ իմ ընկերներից մեկի հայերը Պողոսյան Վալոդյայի բերեց Վալոդյային մենք ընդ անդամագրում էինք ազգային բանակ որ չեն գնում խորհրդայվա Վալոդյային բերեց եւ ասավ ես իմ տղան քեզ դու էլ Աստծուն տղաս քեզի թող մնա ազգային այսինքն այս գաղափարը եւ իրական ասենք այդ դեպքը որ այդ մարդը բերեց ոնց որ իր տղուն զոհաբերեց հայր ոչ թե ինձ այլ այդ հայրենիքի ազատագրության այդ գաղափարին ազգային բանակ պետություն ունենալու գաղափարին եւ այդտեղից սկսեց ոնց որ մեր կազմակերպական որտեղ մենակ մենք չենք այդ գաղափարին մենակ մենք չենք բոլորը ցանկանում բայց ինչ որ մի գիծ պետք է լիներ մի ուղղորդում պետք է լիներ մի բան եւ սկսվեց մեծ երիտասարդական շարժում հետո այդ մեր երիտասարդական միությունից Հրազդանի ազգային երիտասարդական միության այդ ընկերների շարքից բավականին շատ էինք պարապում էինք չգիտեմ սպորտային բաներով զինվորական արդեն մարդիկ են գալի մեզ սովորացնում ասենք Ներսիսյան Արմեն ունենք Հրազդանում որը ինքը մեզ այդ նստածույցի ժամանակ եկել է սովորացրել մեր հայրենիքը պատկերացա դեռ լետենց տարածված չէր ասենք Ներսիսյան Արմենը այդ նստածույցի տեղը մեզ սովորացրել մեր հայրենիքը դեռ այդ ասենք գաղափարը ինքը Իրանով ցանկալի էր տեղ կար հասարակության մեջ հոպարարտ հող կար եւ լրացներ էր պետք մենք ընտրեցինք այդ ուղին ես հիշում եմ առաջի անգամ երբ մենք այդ Հայ ազգային երիտասարդական միության Հրազդանի ազգային երիտասարդական միության ծրագիրն էին գրում բոլորը ճանաչում եք Սաֆարյան Արտուրին Սաֆարյան Արսեն երկիչ կա իր ախպեր Սաֆարյան Արտուրը ստեղծավորը իրար հետ ենք առաջի ծրագիր կանոնադրությունը գրել այդ կազմը ու մենք կետ առ կետ մի քանի կետ էինք դրել ազգային բանակ հայ եկեղեցի հայ դպրոց նահապետական բարքերի, չգիտեմ ուսուցում, այս ձև, ես մի քանի բան, որ լրիվ հայկական, հայեցի դեպի հայությունը, ինչ ինտերնացիոնալիզմ։ Այս մեծ տեղից էլ երևակայի, որ արդեն
սկսվեց մի բան անելը երիտասարդության սերունդի ակտիվ երիտասարդության հետ, որը շատ էր։ Փառք Աստծո, ասենք Հրազդանը այնտեղներ եւ նաեւ պատերազմի շատ մարդ տվեց կազմակերպված ջոկատներ, խմբեր շատ կային Հրազդան։ Ու տեղից սկսավ այդ կազմակերպականը եւ հետո երբ դարձանք արդեն դաշնակցությունը մեծ կառույց է եւ ունի իր ուղեկից երիտասարդական, մանկապատանեկան SS կառույցները, մենք մի անգամից ավելի ոնց որ այն ժամանակ մենք ենք մտածում ինչ անենք, իսկ հիմա պատրաստի գրքեր, գրականություններ, դասացուցակ, չգիտեմ, կազմակերպական կառույց, այսինքն հայ մանրանկարդական ընդհանուր միությունը 1910 թվականից լուրջ կազմակերպություն է, ոնց կարելի էր չվերցնել դրա ինչ-որ բան կամ երիտասարդական միության կամ չգիտեմ, ու այդ ձևից սկսվեց մեր ոնց որ համախոհների ու այսինքն այդ դաշտի լցնելու խնդիրը տեղից եկավ։ Տեսեք, դուք ծնունդով ջավախցի եք, ջավախցիները հայտնի են որպես հայրենասեր, ինչպես շատ են սիրում նշել, այսպես կռվող, հա, պայքարող ժողովուրդ են եւ շատ օրինակելի, այսպես ասած, հա, անձինք են։ Այս ջավախցի լինելը ձեզ որքանով է օգնում կամ խանգարում, թեկուզ պատերազմի դաշտում, թեկուզ ձեր բարք ու բարքի մեջ, այսպես հարցը ձևակերպենք։ Հիմա որպես ջավախցի եւ հպարտությունս արդեն աշխատի, որ ասեմ ջավախցին դա ուղղակի զենք իմ հպարտության հիմքերի հիմքն է եւ ճիշտ ասած կնա։ Այո, միանշանակ։ Եվ որպես ես միշտ ասում եմ, մեր այդ բաժանված տարածքները, այսինքն Արցախը, Ջավախքը, հիմա ափսոս Նախիջևանում հայություն չմնաց, դա մենք օտարի մեջ մնալով մեր հողի վրա մենք ավելի կարծրացե դարձել ենք ոնց որ եւ հիմա էլ պաշտպանում ենք այն հայկականությունը, այն թասիբը մեկս մյուսի հետ լինելը, ջավախցիությունը ինձ օգուտ տվեց, ու մեր տներում միշտ երգ, երաժշտություն այդ ազգայինը, պատմությունները, երգերից բերած խոսակցությունները ամենաիսկական հայրենասերները։ Այո, այսինքն որտեղ մենոնք միշտ ասում են, այդ մեր գյուղի սարը, այն կողմը արդեն Էրզրումի տարածաշրջանը, ասում են այնտեղից ենք մենք եկել, այնի մեր գյուղն ընդեղ է, այսինքն այդ գյուղում մենք ապրել ենք, ծնվել ենք, մեծանում ենք, բայց հələ դեռ ասում են մեր գյուղն ընդեղ է, այն սարի հետևն է, ես ոնց կարող եմ ուրիշ բան պատկերացնել, որ պետք է գնամ մեր գյուղ։ Եվ ասեմ, ես պրինցիպիալ չեմ էլ գնում, Արևմտյան Հայաստան ասածը ես չեմ գնում, որովհետև ես չեմ կարող գնամ ստրկության մեջ, գերության մեկին տեսնեմ, որ իմ հարազատն է եւ տանջվում, տառապում է, իմ սիրտ պարզապես չի։ Մարտական ոգին թույլ չի տա այդ ամենը երևի։ Թող ինձ ներեն միշտ առաջարկություններ անում են կազմակերպում, ես չեմ գնում, որտեղ աղրկյալակից ջավախից են կողմ չեմ ասում, ես հասա իմ երգիրը, թողեք էդի երագույնով կանցնենք կամ մի շոր Աստծո բարեհաճ կամ կստեղծվի մի սերունդ հայրենապաշտ եւ հայրենասեր, հայրենանվեր սերունդ, որը կմտածի մենակ ազգի, ազգայինի, հայրենիքի փրկության մասին եւ այդ ժամանակ էլի նժդեին դիմենք, սրով ցույց կտանք մենք աշխարհի վրա մեր տեղը։ Դա է իմ կարծիքով մեր սկզբունքը։ Տեսեք, դուք ձեր ծառայությունը, հա, մատուցելով հայրենիքին, հրավեր եք ստանում հայրենի ջավախքում գործունեություն ծավալել։ Մի փոքր կպատմեք, այսպես ինչ հայրենասիրական գործունեություն եք այնտեղ ծավալել։ Ձեր ներդրումը ինչքանով է այնտեղ։ Ասեմ, երբ մարզպետարանից դուրս է, այսինքն աշխատանքից, ես ստացա մարզպետարանում եմ աշխատում, ստացա հրավեր, որ այնտեղ Ջավախքում կազմակերպման զարգացման ինչ-որ խնդիրների բան, ինձ էլ հրավիրել էին եւ որպես ասենք Ջավախցի սրտացա, մեծ քննարկումներից հետո մենք աշխատանք սկսեցինք Ջավախքում, որտեղ կդրված էր այս ժամանակ Հիմա մի քիչ ճանապարհներ բան սարքելն են, ժամանակ ոչ հոսանք կար, ոչ լույս կար, ոչ մի կոմունիկացիա չկար եւ կար համախմբված ազգ, որը ամեն դեպքում ուզում էր ապրել եւ ուզում է ապրել այդ տարածքի վրա, այդ տեղի վրա, հույսը չկորցնի ոչ մեկից։ Հիմա հայկականությունը կա, այո, ջավախցին հույսը մայր հայրենիքի վրա, մայր հայրենիքից դուրս չգիտեմ, այս պահին շատ մեծ է Հայաստանի Հանրապետության դերը եւ միշտ այդպես է եղել Ջավախքի եւ այդպես տարածքների հայկական մասով։ Ջավախքում մենք նախաձեռնեցինք արդեն մշակութային միջոցառումներ, բազմապիսի, չգիտեմ, գիտա մշակութային հանդիպումներ եղավ, գիտաժողովներ կազմակերպեցինք, նույնիսկ գրքեր ունենք հրապարակած Կերոն այս շարքի տակ 2001 թվականին, հետո պատմաճարտարապետական հուշարձանների մաքրում կազմակերպավ, այնտեղ
հայկական ակումբների գյուղական այս ձևի ստեղծում համերաշխության քարոզն ենք մենք տանում։ Հիմնականում ասեմ, այս աշխատանքը ամեն ինչ այո աշխատանք էր, որտեղ անհրաժեշտություն կար դպրոցների վերանորոգում, չգիտեմ, ծայրամասերում ամբուլատորիաների ստեղծում, բայց հիմնական մեր խնդիրը համախմբվածությունն է, հիմնական մեր խնդիրը, ասենք, հայ-վրացական բարեկամության ինչ-որ հիմքերին վերադառնալը, որտեղ արդեն ատելություն այդ բայերին կար հայ-վրացիների մեջ, եւ Վրաստանը շատ այդ քայքայված երկիր էր այդ բային, շատ քայքայված, բաց էր բոլոր սահմանները, ամեն ինչ եւ գիտակցեցինք, որ նաեւ կարող լինի եւ անվտանգության խնդիրներ ազգաբնակչության, Թուրքիայի այդ ամբողջը բաց, Չեչնիայում պատերազմ, Վրաստանում ներքին պատերազմ, աջարական պատերազմ, չգիտեմ, այս արանքում փոքր հայկական համայնք, հայկական համայնքը իրավունք չուներ ինքը, ասենք, բաց ու անկազմակերպ լինել, փառքաստու ինչպես կարողացանք, ոնց կարողացանք, տակիսնուս եկանք եւ մեր լոման ներդրեցինք այդ գործում։ Պարոն Ափոյան, ինչպես միշտ շատ համեստ եք։ Ես գիտեմ, որ պատերազմի ժամանակ, համարտերից մեկի ժամանակ դուք վիրավորում եք ստացել։ Գիտեմ դժվար է այդ ամենը վերհիշել, բայց փոքր էլ դրա մասին խոսենք, հա։ Ու հենց այդ վայրում ձեր տղան անցել է ծառայության, դա էլ պատահականություն եք համարում, թե Աստծո մատախարն է։ Շակատագիր է, դե որդին պետքա տեսնի, կարծիքով մի պակոն է, մի տեղ, ասենք, չեմ ասում, որ հետ ապրի մի կյանքում մի իրավիճակ, բայց գոնե մի ընթացք պետքա անցնի, փառք Աստծուն բախտը վիճակվեց, բախտս բերեց, որ իմ տղան ծառայելով այդտեղ ավելի գաղափարներ են ընդունեց այդ իմջած իմ տղան բժշկական սովորող հերացու բավականին ինքնընդունակ լինելու հասկանալ այլ կերպ չէր էլ կարող լինել բանալի վրա տեղի ունեցել մանրամասն պատմելու խնդիր չկա ուղղակի շատ ծանր օրեր էր եթե չգիտեմ ասենք քրոնիկային 94 թվականի հունվարի 1-ի գիշերը ադրբեջանցիք մեծ թվով բանակով ամբողջ ճակատի երկայնքով անցան լայնամասշտաբ հարձակման շատ մեծ թվով եւ մի տեղ էլ ասենք հենց հորադիզ ինչ որ անցել էին սա հետևը մերոնց արագ սանցե ֆռացել էին Պարսկաստանով ինչեւիցե խառը վիճակ էր եւ 94 հունվարի 6-ին մենք կանգնացրեցինք այդ գիծը ավելի մի 5 կիլոմետր մեր նստած տեղից հետ եկանք եւ ամբողջ ճակատով իհարկե ու կանգնացավ գիծը ամսի 10-ին էր դա հունվարի 10-ին մենք շրջիկ-խումբ էինք, այտենց խումբեր ունեինք, որտեղ մեր բազան անմիջապես այդ Կարախանբելի գյուղի մեջ էր եւ Խաշմերուկի վրա կամուրջ կար այնտեղ բան, որ դա կդրվում էր ամբողջ ճակատի գիծը կտրվում էր։ Մառախուղ եղանակ էր, առավոտ կանուխ էր։ Եվ պետոյից հրանք ստացանք, որ Պետրոս Ղևոնդյանից, որ մի հատ անցեք նայեք այդ կողմը, Ալբերտ Ալավերդյանն էլ էր այդտեղ, ինքը նոր էր եկել Շահումյանից եւ իրար հետ էինք, դե ինձ համար հաճելի էր, որ իմ հրամանատարին ես ցույց եմ տալի իմ զորքը, ասենք ոնց որ ես բան է անում, գովում է, էլի հրամանատարիս մոտ իմ զինվորներին ինքն էլ հարցնում, սա ով է, սա տեսնենք արդեն հպարտության զգացում։ Հա, ես բան է անում, էլ sense իմ մեջ որ հրամանատարիս բան եմ անում, ցույց եմ տալ թե իմ զինվորները ինչ ձևի են։ Եվ տեսանք, որ դրանք արդեն իրոք մխրճվել էին մեր պաշտպանության գծից ներս էին անցել, բաց տեղեր երևի, ու դիրքավորվում էին, դե մարտը սկսվեց բավականին, իրանց հանեցինք այդ իրանց նստած դիրքերից գցեցինք դաշտի մեջ, ու դե շատ էին, մենք փոքրաթիվ զորքով էինք, 18 հոգի, 16-18 հոգի, ես ու Աբոն էլ հետները, դե իմ դասակը երիտասարդներ էին, 18, 17, 19, 20 տարեկան այդ ձևի տղաներ էին, այդ օրը իրար հետ էինք արտիքցիներից մի ջոկ կար եւ հրազդանցիներից էին, ու կռվի բռնվանք, իրանց հանեցինք դաշտը գցեցինք եւ այդ գիծը վերցրեցինք, հետո դե թեժացավ կռիվը, 7 վիրավոր տվեցինք, 8 վիրավոր, եւ Աբոն զոհվեց, Ալավերդյան Ալբերտը զոհվեց, բայց պահեցինք այդ դիրքերը, իհարկե օգնություն եկան, բայց
հետո իմացանք, որ դե ընթացքում էլ էր երևում, որ դա թուրքի ձեռագիր չի էլի, ուղղակի մեր անսպասելի հարվածից փշրման, չեչեներ էին, եսի ինչ էին, հա, տենց հետո, բայց բավականին կոտորել էինք, փառք Աստծո։ Ու այդ 7-8 վիրավոր տվեցինք, տենց ես էլ վիրավորվա, այդ նույնտեղ, որտեղ ես վիրավորվա, հետո Ալբերտը վիրավորվա, Ալեքսան Պողոսյանի հետ, Սամվել ունենք, Անտոնյան, ինքը լավ աշկ թևեր գնաց է, փամփուշտները վերջանում են, նույնիսկ մոտը կապ չկա, ինքը վիրավորված արդեն սողալով դեպի մեզիա գալի, Նավասարդյան Անդրանիկն է վիրավորում, Մուշեղյան Արամն է վիրավորում, մի խոսքով լավ, ասենք այդ աննահանջ կռիվ էր։ Ես գիտեմ, որ այն ջոկատը, որի հրամանատարն եք, հա, դուք եղել պատերազմի ժամանակ շատ քիչ զոհեր է տվել կամ կարելի ասել գրեթե առանց զոհեր չեք տվել, ինչն էր պատճառ այդ իմացությունը, թե պատերազմի միջով անցնելը, դա էր ձեզ կոփել։ Ասեմ, իմ ավագ ընկերներից է գալի դա։ Իմ ավագ զինվորական ընկերներից է գալի, որտեղ ես որ ինձ սկզբից առաջարկեցին, այսինքն հրահանգեցին, որ դու այս երիտասարդական ջոկի դասակի հրամանատարն ես լինելու, ես տացի եւ ընտրեցի 2, ասենք 3 սիստեմ ԱԲՕ-ի, ՍՄԲՕ-ի, ՊԵՏՕ-ի, ասենք սիստեմ, ամեն մեկը մի բան էր անում։ Մեկը ապահովության, չգիտեմ, մեկը խստապահանջության, մեկը գիտելիքների, իմ մեջ սենց երեքը մեկում վերցրեցիք եւ կազմեցի, որտեվ ես ինքս եղել եմ ամենաերիտասարդներից մեկը այդ մեր ԱԲՕ-ի ջոկատի, ասենք այնպես չէր որ կազմակերպված էի, բայց դրանից հետո արդեն փոխվեց ոնց որ պատասխանատվություններն են այստեղ խոսել եւ պատասխան։ Ու իրանց այս իմ ընկերների, ասենք, հիմնական կետը մարդն էր։ Մարդը եւ հետո նոր հանձնարարություն կատարելը կամ չկատարելը։ Իհարկե հանձնարարությունը ամենաբարձրն էր խնդիրը լուծելը, բայց առաջնահերթ մարդու կյանքի, մարդու մասին մտածելն էր։ Մեր համար մեր ընկերը զինվոր չէր։ Զինվոր չէր, մեր ընկերներ, մեր աղբերներ, մենք մի ընտանիքի անդամ էինք եւ ինքն էլ մեզ որպես հրամանատար չէր նայում։ Որպես պատասխանատու պարտականություն այս մեր գումարտակներում դաշնակցության այո մարտական խմբերը մինչև հիմա էլ դա է, եթե դա կարգապահությունը եւ ես սկսեցի այդ սկզբունքը իմ համար որդեգրել որ մարդը առաջնային է, մարդու կյանքի, մարդու անվտանգ ու դրա համար ինչա պետք է վարժել բանակը, մարզել զորքը, որպեսզի ինքը գիտակցի ինչ է։ Փառք Աստծո, այդ մեր ավակ ընկերների շնորհիվ հասանք այն բանի, որ ոչ թե մենակ իմ դասակը, այլ ամբողջ մեր գումարտակը կապ չունի ինքը ինչ ստորաբաժանում է, ինչ բաժանում է, ինքը տիրապետում էր ամենա մինչև տանգով աշխատել, այսինքն ռիվ զենքերին, քարտեզին, չգիտեմ, ականներին տիրապետող, մինամյոտին տիրապետող զորք, այսինքն այդ ձևի եւ արագությանն ու այդ իրավիճակի մեջ կողմնորոշվելը տղերքի մոտ լավ էր։ Փառք Աստծո մեր հրամանատարությունն էլ ինքն էլ այն ձևի օպերացիաներ մշակում կամ այն ձևի խնդրադրում կար, որ մենք մարդկային կորուստ չունենք կամ առնվազն քիչ ունենանք եւ փառք Աստծո տա Աստված չլինի չեղավ։ Կարծում եմ դա ձեր աշխատանքի շնորհիվ է տեղի ունեցել, որովհետև ես հաճախ գիտեմ, որ դուք հաճախ հանգստյան ժամերը, հա, այսպես ասած, օգտագործել եք զինվորներին մարզելով եւ նրանց նոր գիտելիքներ փոխանցելով։ Հետաքրքիր է, դուք բազմաթիվ մեդալներ ունեք, բայց Արցախի արիության համար, Շուշի ազատագրման համար մեդալների ասպետ եք, բայց դուք առանձնացնում եք մայրական երախտագիտություն մեդալը։ Հետաքրքիր է, երբ եք ստացել եւ ինչի է դա ձեզ համար առանձնահատուկ։ Ես մի քանի առիթներով եւ նաեւ հեռուստա եթերներում միշտ ասեմ, որ այդ շան, չգիտեմ, մեդալները դա ինչ-որ գնահատականի մի բան է, ոչ մի զինվոր չի սպասում դրանի միջայլոց։ Բայց ոչ մեկին էլ բան չի որ չունենա, պետքա ունենա։ Դա ոչ գլուխ գովալու է, ոչ ինչու համար շատ բան չա մայրական երախտագիտության։ Որտեղ զինվոր, գաղափարական զինվոր ինքը այդ իր զինվորությունը անում է հանուն հայրենիքի, հանուն ընտանիքի, մենք ոչինչ մեկից ոչինչ չենք սպասում։ Նույնիսկ հիմա, ասենք դրանից հետո որ մեզ սկսեցին հալածել որպես դաշնակցականներ,
Մենք էլի ասում կռվել եք, եկել եք ձեր, հա կռվել ենք, լավ ենք արել, մենք մեր համար չենք կռվել, մեր գաղափարը մեզ ոչ ստիպել են, ոչ չգիտեմ համոզել են, ոչինչ չեն, մենք գիտակցել են, գնացենք, լավ։ Փող ենք պահում։ Հա, գնահատեցին, չգնահատեցին, մեկը մենք մեր արածն արել ենք, ու դրա համար ես միշտ ասում, պետք է այդ չլիներ, դրանք տվեք դուք այդ ժամկետային ծառայողներին, ինչ-որ կամավորականության մեջ մի մեդալ կամ մի բան պետք է լինի, մասնակցի ինչ-որ մի բան ու այդ մայրաքաղաքական երախտագիտություն ոնց որ դրա լրումն է, որտեղ ասենք ես այդ համարում եմ, որ իմ մորիցս ոնց որ ներել է ինձ, որտեղ ես իրան շատ նեղություն եմ տվել, ոչինչ որ մայր հայրենիքի համար է, բայց ասենք իմ ոնց որ ներումն է եւ Անքուն գիշերներ է անցկացրել մայրիկը։ Ես համարում եմ, որ իմ մայրս ինձ ներել է եւ մնացած բոլոր իմ ընկերների մայրերը, որովհետեւ հեշտ չի։ Երևակայի շատ դժվար է մորը համար, որ հերոս մայրեր են, միանշանակ հերոս մայր պետք է լինեն։ Այո, մայրերին պետք է պարգևատրել, ոչ թե մեզ։ Համար ես շատ եմ սիրում մայրական բանը եւ հետո նեղանում եմ, քանի առիթն ասեմ, թե գենդերային, մենդերային հիմա նորից բաներ են մցրել։ Մենք ազգով ես արդեն մեծ տարիք ունեմ, էլի բավական մեծ տարիք ունեմ, կարելի ասել։ Ես ոնց հիշում եմ իմ պապս, հերս, չգիտեմ, մեծ աղբերս, հորողբերներս, ով կա ես, մենք ասենք հարգում ենք մեր կանանց։ Մենք մեծ տեղ ենք տալի մեր ընտանիքում իմ հարևանները, իմ, չգիտեմ, բարեկամ իմացած մարդիկ, ես 50 տարվա մեջ ինչ ընտանիք տեսել եմ, ես այդ ընտանիքում չեմ տեսել, որ մի հատ առանձին օրենք պետք է լինի, որ այդ ընտանիքը կարգավորվի, ասենք, այդ տեսակետով։ Ներխուժի ընտանիք է։ Մենք վաղուց եղել ենք այն ազգը, որ մեր մայրերը մեր հետ հավասար են, մենք այդ մնացած, չգիտեմ, արաբա, չգիտեմ, ինչ մուսուլմանական ազգեր չենք, որ մենք ասենք կնոջը, հո, դու այն սենյակից դուս պետքա չգա շալը կապես նստես այնտեղ, մենք ստեղ ասենք, մենք կնոջ հետ սեղան նստել ենք 100,000 տարի։ Մեծարել ենք։ Եվ հիմա էլ ենք նստելու շարունակենք, մեր մոտ այդ օրենքները, որ բերում են օտարածին բանա, դրան փոխանցումը ուրիշ բաներ, որ եկավ արդեն հիմա ավելի վատ է։ Մտնում են դպրոցներ եւ այլն, դաստիարակության մեջ, չգիտեմ ինչ, ասենք ես հիմա աղջիկ երեխուն չեմ կարող սիրել։ Ինչ այդ աղջիկը 6 տարեկան կամ 7 տարեկան երեխան ինքը արդեն գիտակցելու է, թե որ պապիկը կամ հոպարը գրկեցին, ես լեզուս չխորում, ուղղակի արդեն ամաչում է իմ տեղը, որ մտածի էս բան, այսինքն սա ավելորդ բաներ է, որ փաթաթում են մեր ազգի վզին։ Սա ավելորդ բաներ է, մեզ հիշեցնում որ կարելի է նաև չանել կինչը հարգել։ Ինչ օրենքով ոչ ես մտածում ես, որ ինչ-որ միտեղ կարասվե, բայց մեր մոտ դա ազգային կոդեքս է, դա մեր գենի հետ եկած, մեր գենով ավարտվող մի բան է։ Մեր համար ընտանիքը սրբություն է, մենք 1000 տարիներ պետություն չենք ունեցել, մեր հողի պետության ազգի տերը ընտանիքն է եղել։ Այդ նահապետական ընտանիքն է եղել։ Ընտանիքում 40 մարդ է ապրել, ընտանիքի պապիկը կարող է տնից դուրս չեկի, երբեք չգիտի դուրս ինչա, բայց պապիկի վերջի խոսքն է եղել։ Դա համար ընտանիքը ամուր է մնացել։ Ընտանիքում 3 երեխա չեն ունեցել, 12, 11, 9 երեխա են ունեցել, որ շարունակություն լինի, աշխատելը հեշտ լինի, գաղթից են պրծել։ Հիմա ազատ ապրենք, դու գնա ուրիշներն ազատ ապրեն, մենք էլի տենց ավելի ազատ էինք ապրում, քան հիմա բերել ես պարտադիր դու փաթաթում ես ին վրին Ստամբուլցյան կոնվենցիա, չգիտեմ ինչ է, դա վատ բան է։ Ես չեմ ուզում անդրադառնալ, դա բուն չի դնի մեր ազգի մեջ, դրա համար չեմ անդրադառնում։ Ես ուղղակի ասում եմ բանով, որ ասենք այդ իմ մորս շնորհակալությունը կլինի կամ մնացած իմ ընկերների շնորհակալությունը, այդ մայրական երախտագիտությունը իմիջիալոց բոլոր վիրավորվածներին համարյա կարծեմ այդ հասարակական կազմակերպությունը հատկացվել է այդ։ Այո, բանով ձուլած, հենց այդ բեկորներից ձուլած մեդալ է ինքը։ Այսինքն, բա մեր շնորհակալությունը այդ մայրերին, որ ասենք, տես իմ ընտանիքը քո ձևավորած, քո ուզած սկզբունքի ընտանիքը, ոչ թե տղես մի հատ Սերոժի հետ եկել է տուն ասում է։ Սա հենց այդ մեդալի պատմության շուրջ որ կարելի է, չգիտեմ, ես օրինակ ասենք համարում եմ էլի, որ այդ ամբողջ մայրերին է նվիրում, որովհետև գանք այդ կներեք ես շեղեցի մի բա, բայց հայրս եղել է մեր տան էտալոնը։ Ցկտումը բոլորիս նմանվենք հորս, բայց երես տունը չեղը, ինձի դաստիարակել եմ մերս, հորս ոճով, նույն ես տեղափոխել եմ, ասենք իմ ընտանիքը, են մյուսը իր ընտանիքը, բայց հորս ուզած եղել է, որ մենք տղամարդ
հայրենասեր, չգիտեմ, բարքերով, ազնիվ, չգողանաս, չսպանես, չթալանես, չխաբես, այս սկզբունքներով մարդ հայ քրիստոնյա մեծանանք եւ ճիշտ է դա ինքը չի մտածել որ ես վաղասեց վեղ մորուկ, չգիտեմ, մազերս կներկեմ, տարօրինակ սանրվածքներով։ Դա էր, որ սիրում եմ այդ մեդալը ոնց որ ընտանիքի նենց հիմքի սկզբունք լինի, ասենք, մերս ինձ զենք ա տվել, ես համարում եմ այդ ձևով, որտեղ ինքն էլ ինձի բոնը տվել, ուժ ա տվել, ես որ տնից փախնում եմ միշտ, մերս էր պահում հորս մոտ, էր շատ խիստ մարդ էր, մերս էր ինձ միշտ փեշերը բռում, մայրիկներ իրենց որդիներին պաշտպանում են։ Փեշերը բռում էր ուրես պահում էր, այդ Շատ գեղեցիկ հայկական ընտանիք եք ներկայացնում եւ այո անդրադարձակ մի հարցի, որը փորձում են պղծել հայրենասիրությունը հանել սերունդների մոտից, մեր պատմությունը կեղծել կամ հայագիտության դեմ ոտնձգություններ են սկսել, չնայած ես չեմ ուզի այս թեմային անդրադառնալ, որովհետեւ կարծում եմ հաղորդումը շատ գեղեցիկ ընթացք է ստանում, պետք չի այդ պղծությունների մեջով անցնել։ Տեսեք, պարոն Ափոյան, չնայած որ պատերազմը կարելի ասել ավարտվել է, բայց այնուամենայնիվ մենք պատերազմող երկիր ենք համարվում եւ դուք էլ, չգիտեմ, ձեր միսիան, առաքելությունը համարում եք ավարտված թե ոչ, կարծում եմ ոչ, քանզի դուք գիտեմ կամավորական շարժում հասարակական կազմակերպության անդամ եք, այսինքն ցանկացած պահի, երբ Աստված մի արասցե պատերազմի վտանգ զգան, վստահ եմ ձեր նման հայրենասեր մարդիկ հայտնվելու են առաջնագծում, դրա մասին է վկայում նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմը, որի ժամանակ դուք կրկին առաջնագծում էիք։ Այլ հետաքրքիր է, դուք ձեր միսիան ավարտված համարում եք։ Հարցազրույցներից մեկի ժամանակ լրագրողներից մեկը հարցրեց, թե լավ, դուք ես ոնց իմացել եմ, այսինքն շատ այնց բան հաջողված զինվորականի կարիերա եք ստեղծում, էլի, որտեղ սենց, այսինքն ուսումնասիրում եք, բան արդեն ձգտումը, չգիտեմ, պատերազմ, մարտականսի, ինչու չմնացիք բանակում, ասենք ինձ բանակից ով է հանել։ Ես միջև բանակի շարքերում եմ, ասենք լավ աշխատավարձ բան չեմ, հաստիկներում չկան, բայց ես բանակի մեջ եմ, ես ինձ համարում եմ իմ կյանքի միսիանը կապ չունի, ինչ արել եմ, ինչ չեմ արել, ես բանակում կմնամ միշտ, քանի որ եթե չունես բանակ, ոչինչ չես ունենա։ Եվ մի քիչ առաջ անցնելով կամ հենց այդ ազգային դաստիարակության այդ բանակաշինության վրա մեր ես բանակին, ես եւ իմ նման շատերը բանակին մենք աջակցում, օժանդակում ենք մեր գոյությամբ, ներկայությամբ եւ մեր տված գիտելիքներով։ Այսօր էլ այո, կամավորական շարժում ունենք, գումարտակ ենք ստեղծել, ապրիլին մենք էլի գումարտակով դուրս եկանք մի օրվա մեջ կազմակերպված 300-400 մարդ հավաքվեց, գնացինք դեպի եւ թալիշ կանգնեցինք, հենց 4-րդ օրվա, 3-րդ օրվա վրա միանգամից մեր գումարտակը նստեց վաշտերով, դա կազմակերպվածություն էր, դա մեր կազմակերպության, մեր միության, դաշնակցության, չեմ զլան ասեմ, որ հենց գաղափարախոսության մի կետը հայրենիքի պաշտպանությունը, իմ երդման կետն է դա, իսկ եթե հարկ լինի, նաև կյանքից գնով, եւ իմ զինանշանն է դա, խաղաղ ժամանակ ես այգեգործ եմ, կամ ուսուցիչ եմ, պատերազմի ժամանակ ես զինվորական եմ, ես է ձև եմ ապրում, դա իմ գաղափարախոսությունն է, բայց նեղվում եմ, որ այսօր տես մենք մեր բախտը բերեց Սովետ միությունը մեզ շատ այդ ռազմայնասիրական դաստիարակությունը տվեց։ Վատ թե լավ այս անցած անկախության շրջանը մի շրջան բարձր, մի շրջան ցածր մենք ունեինք այս ռազմայնասիրական դաստիարակության մասին ինչ-որ բաներ եւ զբաղվում էր հասարակությունը։ Հիմա 2 տարի հեղափոխություն ա եղել, չեմ տեսնում ես ինչ-որ այդ նման կարգի բան, հենց ընդհակառակը իդեալներ, գաղափարներն են, ոնց որ թե ցածրացնում, նվաստացնում, բայց այդ ռազմագիտության դասերը չեմ թույլատնում են հասարակության մեջ, ասենք լավ է, հիմա ինչ որ բան են որոշել,
Չա աշխարհազորային բաները դրանք կար, բայց լավավոր պետական անցյալում կար ազգանակ հայեցակարգը, շատ լավ էր, ուրախ էինք։ Այսինքն մենք էլ ֆիդայական շարժումները չի, 90-ական թվերը չի, որ ով տունը մի բան ունի վերցնի ելնի գնա ճակատ։ Հիմա պետքա պետության, պետական ենթակայության, պաշտպանության նախարարության ներքո իրար հետ համատեղ ծրագրերի ներքո մենք մեր հասարակական շարժումը մենակ բանակի չի, այսինքն եւ քաղաք պաշտպանության բնագավառումը եւ բանակի եւ ռազմարանասիրական դաստիարակության մանկապատանեկան սերունդի դաստիարակության սրան հասնելու համար մենք եթե ձգտում ենք այս տարածաշրջանը մենք ապրենք, մեզնից ինչ որ բան ներկայացնենք, մենք պետք է ուժեղ լինենք։ Այդ ռոմանտիկ կոսմոպոլիտ գաղափարները ոչ մեր ազգի համար հիմա պետք է դա, ոչ էլ անհրաժեշտ է։ Մենք հիմա ինչքան վախենալու ունենք, այնքան կոսմոպոլիտ ենք։ Այնքան մեզ ավելի ձեռնատու որ մեզի չսիրեն, վախենան մեզանից, քան մեզ սիրեն, որտեղ մենք հարմարվենք։ Այո, մենք այդ խաղաղությունից շատ հարմարվող ենք, որտեղ մենք ստեղծագործ ազգ ենք։ Մեր միտքը միշտ աշխատում է, մեր եթե պարտադրված մի ուղղության վրա չենք, մենք սկսում ենք արդեն կարարել, կերտել, թե մեր մոտ մեր հայրենիքում տեղ չկա, գնում ենք կողի ուրիշ երկրներում ենք ծաղկացնում, շենացնում, այո։ Այսինքն հիմա, բայց մենք զինվորության մեջ էլ մեր նմանը չկա։ Այդ ապրիլյան օրերին տեսեք ասում եք կամավորականությունը այնքան բարձր էր, որ ես հիշում եմ որ խոսում էի զանգում էի տուն, ասում են դուրսը տղամարդ չի երևում։ Ամոթ էր հետո եկանք իմացանք, որ մարդիկ ասենք ամաչում են, խա կռիվեթում իրանք ստեղ են։ Եվ դա կա մեր ազգային կոդեքսն է։ Դա օրենքով մենակ դու պետք է ամրագրես, պետականություն տաս դրան, որ իրան զինես, հագցնես, ժամանակ առ ժամանակ պարապես, ծանոթացնես, ընդհանուր համագործակցությանը բերես։ Դե մեր խնդիրը էս է, բայց եթե ստեղից մի օղակ բացակայում է, տեսեք ռազմարանասիրական դաստիարակություն, եթե դպրոցից բացակայեց, եթե 0-ից չսկսավ այդ երեխեն ծնված օրվանից ինքը փափուկ խաղալիք փոխարեն դանակով կարող են մեղադրեն շատերն երեխուն ինչը գնում, լավ եմ անում։ Ես այդպես եմ մտածում, դա ճիշտ է։ Երեխան պետք է ինքը փոքր ժամանակից իր մուսկուլը եւ իր միտքը բանը, որտեղ ինքը չեմ զլանը ասեմ, էլի խաղաղասերն են ինչ ուզում ասել, թշնամիներով շրջապատված ենք մենք եւ այն ձևի թշնամիներով որ այս երախներից փրփուրը գնում է որ ախորժելի եփ պետքա ուտեն մեզի վերջ-վերջո հիշենք մեր պատմություն 25000 տարի հետ գանք այս սա քանդելով ավիրելով հենց այդ խաղաղասիրության արդյունքներ Եվ կշարունակի դրա համար շատ վատ է որ չկա այդ ռազմարանասիրական դաստիարակությունը, այդ ֆիզկուլտուրայի, ես հիշում եմ դաժե մի քանի տարի առաջ պարտադիր արեցին, քննություն բան արեցին, լավ բաներ, ամբողջ պետությունը, ամբողջ ազգը պետք է զբաղվի դրանով, պետք է մենք առողջ լինենք, այս թիմը, չգիտեմ, մթնոլորտի աղտոտացությունը, ամեն ինչ, մենք մենակ կարանք ասենք առողջ մարմենով, մենք այդ բակային, այդ սովետական խիչ ենք վերցնում այդ լավ բաները բակային խաղեր կար, բակային միջոցառումներ կար, հայատ կոլեկտիվ հասկացողություններ կար, sense խմբային շահեր կար, դա օգնես որ մենք 30 տարի այդ կոլեկտիվ խմբային շահերով իրար հանդուրժում ենք, բայց հիմա ատելության մթնոլորտը շատ է, բան, դրանից է որ փոխարինում ասում սոված այն կոլեկտիվացման շրջանում ասում բայերը, չգիտեմ, եղան բան, երկելով ջանգյուլում ասելով գնում են մի կտոր չոր հացով, բայց ուրախ երկելով հետ են գալի։ Էդի սովի մեջ հանդուրժողականություն, հետո հանցագործության դեմ առնելու համար պետք չի ոստիկանությունը շատացնել։ Հանցագործության դեմ առնելու համար պետք է կրթությունը զարգացնել։ Մենք այսօր կրթությունը վերել ենք իջեցինք հանցագործության մակարդակից մի քիչ էլ ցածր եւ ուզում ենք հանցագործի դեմն առնենք։ Ու հետնել բանակ ստանանք ու բանակում ասենք պատնոսով կերակուր կերակրան ինչ լավ մեր երեխեքը մալինա են ուտում գարունը դուք մալինա տալիս եք ձեր երեխ Եթե թույն ես տալի լավ աշունը դու հասկացանք բայց մալինով բանակը թողին մեղադրեն ինչ ուզում են ասեն այդ ընդհանուր մի կացայից ուտելը դա գաղափարախոսություն է Վաղը պատերազմի դաշտում այդ բաժանելը, որ մեկը սաղին բաժանում է հավասար կամ վատ մարդ էլ կլինի կարող է հավասար չբաժանի, բայց այդ հավասար բաժանումը դա մեծ գաղափարախոսություն է ներողություն։ Դա հենց այդ կոլեկտիվի այդ ընկերասիրության մարտի դաշտում այդ զինվորականության ու այդ հաղթանակի գրավականը հենց այդ խումբն է, այդ կացայից մի կացայից հաց ուտելն է։
Ես շատ առիթներով միշտ պատմում եմ Մարտակերտի ազատագրումների ժամանակ այդ գործողությունների ժամանակ միտեղ ենք 30-ից ավել տղա ենք։ Ջուր չկար, մի հատ լիմոնադի շիշ ենք թե ջուր կետից մաքուրյանը բերեցին, այդքան տղան խմել են, տակը այսքան մնացել, այսինքն մի 100 գրամ էլ մնացել էր այդ կես լիտրից։ Չեն խմե, բերաններին դրել փոխանցել են։ Դա է անգերասիրությունից պատմոսով։ Իսկ հիմա լրիվ հակառակ տենդենսներ տեղի ունենում, դուք անդրադարձաք նաև ռազմագիտությանը, եթե տեղյակ եք, դա էլ դպրոցներից փորձում են հանել, գնալով մեր ազգային անվտանգության խնդիրը ավելի է խորանում, իսկ փոխարենը մենք առավել մեծ քայլեր ձեռնարկենք հայրենասիրական, հայագիտական առարկաները հանենք եւ դպրոցներից։ Միլիտարիզմը մեր երկիրը կտանի կործանող, այ ծեր ցավտան, միլիտարիզմը հայ ժողովրդի համար ո՞րն է։ Խո մենք միշտ զոհի կարգավիճակում չենք լինի։ Վերջ, այդ մենք արդեն Արցախը մեր կորացած մեջքը ուղեց, մենք էլ Նախիջևան ունենք տուն բերելու, Ջավախք ունենք տուն բերելու, ում ենք թողել։ Դե Նախիջևանում հայ չկա, Ջավախքում հայ կա, լավ կռիվ չանենք, չդարձնենք Հայաստան, բայց ինչի ազգովի ուշադրության կենտրոնում չենք պահում։ Աննավարտ մշակութային կենտրոնը Ջավախք։ Եվ հայության այն հնոսներից մեկն է։ Հայկականության պահպանողականության հենց հիմք տեղերից մեկն է, մտեք Ջավախք տեսեք մեծ ու փոքրի ծնողի երեխու հարաբերություն կամ այսօր ում եք թողել։ Լավելի զենք մի վերցա, միլիտարիստ չես, պահանջատեր չես, բայց քոննա չէ, ում ենք թողել։ Դե Լիբանանում տեսեք բանակատար սա անհանգիստ ենք, ինչով կարանք օգնենք, ոնց կարող ենք օգնենք, դրամ ենք հավաքում, սնունդ ենք հավաքում, լավ էսի կպած է նույն աղետի մեջ։ Ինչ ենք անում։ Ջավախցին ինչպես միշտ համեստ է, քարիցած քամողը եւ բոլորին թվում է թե Ջավախքում ամեն արշալույսները խաղաղ են, բոլորին թվում է, բայց կրկին նշում եմ, որ իսկական հայերը բաժակը լցվի։ Այո, բաժակը լցվի, բոլորը գիտեն ինչ է տեղի ունենում, բայց միանշանակ կնշեմ, որ իսկապես ամենա, այսպես ասած, հայեցի հայը բնականաբար Ջավախքում է եւ ձեր հետ հարցազրույցի ընթացքում կարծում եմ մեր հետևորդները դա կփաստեն թե ինչպես է լինում իրական ջավախցին եւ հայրենասերը։ Ի վերջո փորձելով ամփոփել, պարոն Ափոյան, տեսեք որքանով է այսօր ազատամարտիկը գնահատված պետության եւ ժողովրդի կողմից։ Ցավոտ տեղը։ Շատ ցավոտ խնդիրը ազատամարտիկը ինքը նախ ասացի, որ չի սպասում գնահատականի, բայց այսօր ելնելով այս սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակի մեջ պետք է հաշվի առնենք նաև այդ ազատամարտիկների հոգեկան վիճակը։ Այսինքն պետք չի, որ, չգիտեմ, ինքը ցույց տա, որովհետև դրանք են մարդիկ են եղել, որ համեստ, պարփակված իրանց մտքերի մեջ, իրանց սպասելով հույսին, որ դեպի լավն է գնում, լավը կլինի, միշտ լավը կլինի ու իրանք չեն տեսնում։ Ունենք օգտվել ենք էլ այդ պատերազմի մասնակցի կարգավիճակի սենց, չգիտեմ, վերականգնման խնդիրներ կա, պատերազմի մասնակցի շոր կարգավիճակով առողջապահական, բժշկական, չգիտեմ, այդ զեղչերի սիստեմ պետք է լինի, այսինքն, որտեղ կեսը հիմա իմ եւ իմ տարիքի տղաների շատ է արդեն ֆիզիկական առողջություն ունեն, որովհետեւ Հեշտ չի, չգիտեմ, մենք հələ կամային ուժ ունենք, կամքով պահում ենք, բայց էլ չեն կարող ընտանիք, երեխեքը մեծացել են, ընտանիքները շատացել են, մենք զբաղվածության խնդիր ունի կամավորականը մի քիչ արժևորվելու խնդիր ունի, լավ ասենք հիմա պարզ ասեմ, հիմա լավ գեներալ Մանվել ինչ-որ մի բաներ արել կամ չեր արել, ես չեմ բան արել, ինչ կապ ունի բոլորին միարշինով, հետո մանգալ թե էլով է շոր բանար է, այս սրանք բերում են են բանին, որ ճիշտ է, մեր ազգեն են ծաշ չի, որ ինքը զենք չի վերցնի, որ ասիլ սրանք կպան, դե լավ գնացեք դուք արեք, տեսնեմ ինչ եք անում է, չէ, բայց գնահատական, արժևորել, դինեմ հանդիպումներ, դե որ լինել ռազմայնասիրական դասեր, դասընթացներ, արշավներ, չգիտեմ ինչեր, այսինքն կերևար այս մարդն էլ ինքը իրա բանը դաստիարակչական բան կդներ էլի փորձը ի վերջո կփոխանցեր չկա երևակայ կլինի բայց այսօր ազատամարտիկները հիմնական մասը ունի սոցիալ-տնտեսական խնդիր
սոցիալ-տնտեսական խնդիր ունի եւ արժևորվելու խնդիր։ Եվ չեն էլ բարձրաձայնվում այդ խնդիրները, կարծում եմ, ելնելով ինչ-ինչ հանգամանքներից շատ քիչ են բարձրաձայնվում, պարոն Աբոյան։ Ծանր թեմա է, դրա համար ոչ մեկ չի ուզում մտնի մեջը։ Բայց դե մենք պետք է գիտակցենք, որ մեր պատերազմը դեռ ավարտած չի։ Մենք մոռացել ենք երևի, որ մենք զինադադար ենք կնքել, ոչ թե հաշտության պայման։ Այսի մեզի ժամանակ ատված, ասում եմ, զինադադարն ինչ է, պատերազմների մեջ ընկած հանգրվանն է։ Հիմա մենք մի հանգրվանում ենք, որ հոպ ապրիլյան էր, Շամշադինյան էր, դրանից առաջ Մարտակերտյան էր, չգիտեմ, այսինքն մենք եթե սպասենք այս 3-4 տարվա պատերազմ չի լինելու։ Հիմա 3 օր, 4 օր, մեկ շաբաթ առաջի տապով կերավ, սա է։ Դրա համար պետք է մենք միշտ պատրաստ լինենք։ Ի տարբերություն մարզիկների, չգիտեմ, մարզական միջոցառման, այս մենք որ հիմա խաղաղության մեջ չենք, զինադադարի մեջ ենք, մեր մկանը միշտ պետք է ձիգ լինի։ Մեր քրտինքը պարամունքի պետք է սառած չլինի մեր վրա։ Մենք պետք է ամեն վարքյան պատրաստ լինենք, որ այո, պետք է հասնենք այդ մակարդակի, որ մեր զենքը դրած լինի, հագուստը կախած, մենք հիշենք դրա տեղը որտեղ է, բոլորով վերցնենք ու գնանք մեր ստորաբաժանումը, մեր կետը կարգապահ հրահանգավորված հրամաններով պետական ենթակայության ներքո ոչ թե շոր բաներով, բայց կազմակերպված գնանք պետական այդ պաշտպանությանը, որտեղ գալու է այդ վաղ։ Հիմա ինչ ուզում են լինեն հեղափոխություն, առաջընթաց, հետընթաց, ինչ լինի ժողովուրդը դատարկում ավելանան, մեր գալու է այդ խնդիրը։ Ի վերջո այս ամեն ինչը, այս ազգերի, տարածքների բաժանումը վերջը արդեն զինվորի սապոգն է որոշում, որտեղ անցավ այդքանը Իրանն է։ Հողի կռիվն էլ չի բրծնում երբեք, ինչքան ուզում կոսմոպոլիտներ լինեն, ասեն մենք բարեկամներ ենք, մենք իրար հետ չայ կխմենք կամ ինչ կանենք, չգիտեմ, չի լինելու դա։ Այստեղ կամ մենք իրանց կամ իրանք մեզ։ Եվ վերջում մենք բնական սահմաններ ունենք, քիչ ենք ձգտում, այսինքն քուր արագ սովիտը ունենք, չգիտեմ, այս կողմից մինչև ուր ունենք, փակենք, բրծենք, կարող ենք։ Մեր ազգին մնացել էր մի բան մենակ, իրար հանդուրժել։ Բայց նորից ինչ որ տեսնում եմ, որ խնդիրը էլի լուրջ է, բայց եթե գա այդ պատերազմի ինչ-որ առիթ լինի, ինձ չի թվում, որ մենք նորից կամախմենք, մեր ազգը այդ ազգն է, մենք վտանգ էլ չենք ուզում, էլ զոհի դերում չենք հանդիսանա, ինձ թվում է, մենք երբեք էլ զոհ չենք լինի, մենք հիմա հակառակը ավելի կարամ ասեմ հայոց ոսկեդարն է սկսվել, և ներսից և դրսից մաքրվելով մենք պետք է հասնենք դրան, այս բանակում ծառայած զինվորներ, ժամկետային զինծառայողներ, թե ապրիլյանին, թե դրանից առաջ, թե հիմա այս ընթացքը ցույց են տալի, որ մենք և պետականորեն ենք կարողանում, և կապ չունի ինքը դաշնակցական է, չդաշնակցական է, ով է, էլի ինքը հայրենասեր կա, որտեղ ամեն հայ հոգխորքում դաշնակցական է մեկը, բայց այդ զինվորականը, որ գնացել արդեն զենք է ձեռք է, ինքը հայրենիք կպաշտպանի, ով ուզում է լինի, իրա մոտ այսօր, ասենք, մեր ազգի մեջ պետք է էդի ավելի շատ։ Մենք միակ խնդիր ունենք, պաշտպանություն և իրար սիրել, մնացածը մենք կանենք, ստեղծագործենք։ Եթե ձեր նման հայրենասեր մարդիկ շատ լինեն, հաճախ գան եթերների, այսպես ասած մեր մեջ հայրենասիրական ոգին բարձրացնեն, կարծում եմ ամեն ինչին կհաղթենք։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր հարցազրույցի համար, ջավախցում վայել հայրենասիրական ոճով եւ քանի որ վերջին խոսքի իրավունքը միշտ տալիս ենք մեր հյուրերին, կոչ հորդոր հասարակությանը, եթե ունեք կամ ավելացնելու բան, խնդրեմ կարող եք հղել ձեր խոսքը։ Իմ կոչ հորդորը երևի վերջի 30 տարին մեկ է ել է։ Մենք մեկ ազգ ենք եւ ունենք մեկ հայրենիք եւ Փառք Աստծո 1000 տարի հետո ունեցանք պետություն, վատ, լավ, ուժեղ, թույլ, չգիտեմ ինչ որ հովերով, բայց մերն է։ Ես իմ խնդրանքը, իմ հորդորը, չգիտեմ, իմ միասնությունն է։ Միասնություն հանուն ազգայինի, հանուն պետականության, հանուն ազգի դրա շուրջը, հանուն մեր հորովելի,
հանուն մեր, չգիտեմ, նահապետական ընտանիքի մեր եկեղեցու։ Մենք ուրիշ ձև չենք կարող այս աշխարհում ապրել։ Եթե մենք ելի եմ կրկնում, մնացել ենք մեր այդ ազգային կոդեքսի շնորհիվ ենք մնացել քանի հազար տարի։ Մեր տես Ախոյանները չեն, դե կա Բաբելոններ, ովեր չկա։ Հիմա մենք մնացինք հենց այդ ընտանիքի, այդ մշակույթի, այդ հավատքի, այդ մեր լեզվի, որ այսօր աղավաղում են։ Այսինքն պետական պաշտոնյան պետք է խոսի մաքուր հայերենով, ինքը կապ չունի, գնացել է մարդա մեջի մարդա, այդ գյուղացիա, բարբար չպետք է լինի, այսինքն մաքուր հայերենը դերից ենք սկսում։ Եթե պետական լեզուն մաքուր հայերենն է, պետք է պահվի մաքուր հայերենը, որ գերակայություն լինի մնացած, այսինքն այստեղից սկսում այն կապ չունի դպրոց վանեն հայ գրականություն, հայ պատմություն, մեծ կապ ունի, բայց դա գալիս է հենց այդտեղից, որ պետական այրը ինքը մաքուր հայերենին չի տիրապետում եւ մաքուր հային չի տիրապետում։ Այս տեսակն է։ Մենք բոլորս ես էլ եմ կրկնում, ասենք կամավորականության համար, հիմա իմ խնդիրը դա է, որ կամավորականության սկզբունքը, որ մեր ազգից չկորի, մենք կամավոր ենք օգնելու, մենք կամավոր ենք ծառ ջրելու, մենք կամավոր ենք, չգիտեմ, մեկին մյուսին գրկելու, անցկացնելու, մեկին օգնելու հայաթտունը գործար, այս կամավորականությունը սերն է, ինքը չկդրվի մեր ազգի մեջ, իրար սիրեն կապ չունի, նա քաղաքական ինչ հոսանք է, այն մեկը, չգիտեմ ինչ է, այդ ցիերն էլ մեր առավելություններն են, Ղարաբաղցի, Ախրիկյալակցի, ինչը դա մեր առավելություններն են, ավելի շատ պետք է ուսումնասիրես այդ ցիին, ոչ թե վանես, որովհետև դա քո մի մասնիկն է։ Հայ մնանք, ուղղակի հայ մնանք ու հայերեն մնանք։ Շատ շնորհակալ եմ անչափ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրն է Շուշիի առանձին գումարտակի դասակի հրամանատար, ազատամարտիկ, դաշնակցական կամավորական գումարտակի Վաշտի հրամանատար, իրական հայրենասեր Անդրանիկ Ափոյանը։ Հետևեք Live News-ի աշխատանքներին, կհանդիպենք։